Նա Կարո՞ղ երևի արդեն սկսենք։ Ահա, սկսենք։ Ողջույն բոլորին, այսօր մեր հյուրն Ստեփան Սարգսյանը, CRISPR ընկերության գիտական խմբի գլխավոր ղեկավար, խոսալու ենք ազդանշանների թվային շատման մասին, ավելի մանրամասն պարոն Սարգսյանը կներկայացնի իրեն, ինչի մասին ենք խոսալու ու թե հարցեր ընթացքում կամ վերջում ոնց կարագտակ։ Ընտրեմ քեզ, Սարգսյան։ Շատ լավ։ Ուրեմն այսօրվա սեմինարի նպատակը ներածություն կատարելն է digital signal processing-ի։ Կփորձեմ ընդհանուր պատկերացումն տալ ձեզ, հետո խոսենք մեքենայական ուսման հետ եղած կապի մասին եւ ինչ որ հայտնի օրինակներ կնայենք digital signal processing-ի խնդիրների։ Հարցերը երևի թե ընթացքում կարող եք տալ, եթե ինչ-որ շատ շտապ հարցեր ունենաք, կարող եք ընթացքում տալ, եթե այդքան շտապ չի, վերջում կարող եք հերթով ձեր հարցերը տալ։ Այդպես։ Մի քիչ ուրեմն նախապատմություն, ինչ այս ներկայացնում digital signal processing-ը։ Նախ ընդհանրապես signal processing ուղղությունը զբաղվում է ֆիզիկական աշխարհում եղած երևույթների նկարագրությունները ուսումնասիրելով, այսինքն ենթադրենք ինչ որ ֆիզիկական երևույթ ենք նայում, օրինակ լույսի ինտենսիվության փոփոխությունը, եւ մենք որոշակի գրանցումներ ենք կատարում լույսի ինտենսիվության արժեքի մասին, ու արդյունքում ունենում ենք ինչ որ ժամանակից կախված ֆունկցիա։ Դա իրենց ներկայացնում է սիգնալ։ Ու ստեղ ֆիզիկական երևույթը կամայական կարա լինի, ընդհուպ սիգնալները կանան լինեն, օրինակ տնտեսագիտության մեջ եղած ինչ որ ենթադրենք արժեքների գրանցում եւ այլն, այսինքն ավելի ընդհանուր գաղափար է ստեղ սիգնալ ասվածը։ Ու մարդիկ տվյալները իրենց մոտ գրանցել են դեռ շատ հնուց, հին Եգիպտոսի ժամանակներում նույնիսկ մարդիկ սեպակարերի վրա օրինակ գրանցում էին գետի առատությունը, ինչ որ ցուցանիշներ էին նշում իրենց մոտ, ու ամեն ամիս ենթադրենք ինչ որ նշումներ կատարելով իրենք հասկանում էին, թե ինչ օրինաչափություն ունի տարվա տարբեր ուրեմն ժամանակներում գետի ինտենսիվությունը ոնց է փոխվում, ու իրենք դրանով կարողանում էին ինչ-որ կանխատեսումներ անել, թե տվյալ տարին βέρքի առումով բարենպաստ է, թե ոչ։ Այսինքն շատ հին ժամանակներից դեռ մարդիկ առնչվել են սիգնալների հետ ու մտածել են, թե ինչպես կարող են աշխատել սիգնալների հետ։ Digital signal processing-ը կոնկրետ սահմանումը իրական ֆիզիկական աշխարհում եղած սիգնալների ձևափոխումը համակարգչային աշխարհի սիգնալների, այսինքն թվային սիգնալների, տալիս է ալգորիթմերի համախումբ, որոնք թույլ են տալիս այդ սիգնալները ձևափոխել, վերլուծել եւ նոր տեսակի սիգնալներ ստանալ, եւ իհարկե սահմանում է հետադարձ կապը, այսինքն digital սիգնալից դեպի ֆիզիկական աշխարհի սիգնալ ստանալը։ Եկեք ես ձեզ էկրանս ուրեմն շեյր անեմ, մի հատ նկարցիս տամ։ Տեսեք, այստեղ նշած process-ը նկարագրված է, ունենք ինչ որ անալոգ սիգնալ, անալոգ սիգնալը դա ուրեմն իրական աշխարհի սիգնալի գրանցված տարբերակն է, այսինքն եթե կոնկրետ օրինակ նայենք, եթե մենք հետաքրքրում ենք նույն լույսի ինտենսիվության սիգնալը, ինչ որ սարքավորումով մենք գրանցում ենք կատարում եւ լույսի ինտենսիվության արժեքի փոխարեն ստանում ենք տվյալ սարքին համապատասխանող, այսինքն անալոգ արժեքը, այս դեպքում սա կարա լինի լարումը։ Այսինքն մենք իրական սիգնալին համապատասխանացնում ենք մեր սարքավորման մեջ նկարագրություն ունեցող ինչ-որ արժեքներով ու մասնավորապես լարումով։ Այսինքն այստեղ կարա լինի լարման փոփոխությունը ժամանակից կախված, որը ինչ-որ երևույթը նկարագրում։ Սա կոչվում է անալոգ սիգնալ, այսինքն այստեղ ինչպես տեսնում եք, ունենք անընդհատ ֆունկցիա։ Հետո հաջորդ քայլում, ուրեմն դեպի թվային աշխարհ գնալու հաջորդ քայլում, մենք կատարում ենք ժամանակի դիսկրետիզացիա։ Այսինքն վերցնում ենք այս մեր անալոգ սիգնալը եւ ժամանակի տարբեր պահերին որոշակի արժեքներ ենք իր մեջից վերցնում։ Սա կոչվում է discrete time signal։
Այսքանստեղ դիսկետիզացիան միայն ժամանակի վրա է գնացել եւ հաջորդ մակարդակը արդեն դա ոչ միայն ժամանակի առանցքով, այլ նաեւ արժեքներն էլ դիսկետիզացիա ենթարկելու քայլն է, ինչպես տեսնում եք, այստեղ x-երի առանցքը կոնկրետ ինչ որ արժեքների է տրված եւ ամեն արժեքի համար վերցվում է այս տրոմից առաջացած արժեքներից ամենամոտը։ Ու արդյունքում մենք ստանում ենք digital signal։ Այդ բաբար digital signal-ը իհարկե ներկայացնում է եւ discrete time եւ discrete amplitude signal։ Լավ, հիմա հասկանանք ինչի համար է կարևոր digital signal-ը։ Նախ, քանի որ մենք թվային աշխարհում աշխատում ենք համակարգիչներով, ինչ-որ ծրագրերի միջոցով ենք ձևափոխություններ կատարելու եւ ինֆորմացիան պետք է ողջ համակարգչում, հետեւաբար մենք ունենք համապատասխան հիշողություն համակարգչի մեջ եւ մեր սիգնալներն էլ պետք է կարողանանք այդ համապատասխան հիշողության միջոցով ներկայացնել։ Անալոգ եւ discrete time սիգնալները չենք կարող ներկայացնել, որովհետեւ ստեղ ամեն ժամանակի պահին համապատասխանում է ավշտով արժեքներ, continuum արժեքներ, որոնք ոչ մի համակարգչի հիշողության մեջ չեն կարող պահել։ Դրա համար մենք օգտագործում ենք digital սիգնալները, որոնք արդեն կարող ենք համապատասխան հիշողության մեջ պահել ու իրենց հետ աշխատել։ Հիմա տեսեք, ինչ առավելություններ ունի digital signal processing-ը։ Եթե անալոգ սիգնալների հետ աշխատելու համար ինչ-որ ձևափոխություն անելու համար առանձին մեխանիզմներ էին ժամանակին պատրաստում, որ օրինակ որ անալոգ սիգնալը որսալուց հետո կարողանային ինչ-որ հաճախություններ մեջից ֆիլտրել եւ նոր սիգնալ ստանալ, digital signal-ի դեպքում մեզ պետք չի առանձին սարքավորումներ սարքել, մեզ ընդհանրապես պետք է համակարգչով մի քանի տող կոդ գրել, օրինակ եւ արդյունքում կարող ենք շատ կարևոր ձևափոխություն կատարել։ Այսինքն, այդ նույն հաճախությունների ֆիլտրացիան կատարել ընդհանրապես մի քանի տող կոդ գրելու միջոցով եւ օգտագործելով համակարգիչը, այսինքն ինչ որ processing unit-ներ։ Շատ լավ։ Դա կարգերով հեշտացնում է սիգնալների հետ աշխատանքը ու թույլ է տալիս արդեն բնության մեջ եղած օրինաչափությունները շատ ավելի արագ ուսումնասիրել։ Բայց դեռ կարա հարց ցակի։ Իշխանով արդարացված անալոգ սիգնալի փոխարեն դիտարկել իր թվայնացված տարբերակը։ Այդտեղ մենք պարզա որ կարող ենք ինչ-որ կորուստներ ունենալ եւ հիմնավորումը հետեւյալն է։ Ուրեմն digital signal processing-ի մեջ գոյություն ունի կենտրոնական թեորեմ, որի հիման վրա ուրեմն տեսությունը ձևավորվում է, այդ Nyquist-ի թեորեմն է, որը ասում է հետեւյալը։ Եթե դու ունես ինչ-որ անալոգ սիգնալ, ինչ-որ անընդհատ սիգնալ ունես, որի մեջ ուրեմն ինչ-որ F0 հաճախությամբ ինֆորմացիա կա, մինչև F0 հաճախությամբ ինֆորմացիա, այսինքն եթե մենք նայենք տվյալ ուրեմն սիգնալի սպեկտրը, այսպես ասած, կամ հաճախականային ինֆորմացիան, իր մեջ պարունակվում է մինչև F0 հաճախությամբ կոմպոնենտներ։ Եթե այդ տեսակի սիգնալ ունենք, որը կոչվում է band limited signal, ապա Nyquist-ի թեորեմը ասում է, որ կարելի է դիտարկել համարժեք սիգնալ կատարելով այդ անալոգ սիգնալի դիսկրետիզացիան, որում դիսկրետիզացիային համապատասխանեցնել երկու անգամ F0 հաճախություն, այսինքն այս դիսկրետիզացիան, ինչպես ասացի, սա է, որ տարբեր պահերի, ժամանակի տարբեր պահերի արժեքներ ենք վերցնում։ Եթե այս հաճախությունը, այսինքն մեկ վարկյանում քանի հատ արժեք ենք մենք վերցնում տվյալ ֆունկցիայից, երկու անգամ ավելի մեծ է, քան մեր սիգնալի մեջ եղած մաքսիմալ հաճախությունը, ապա փող մի արժեք կերպով կարելի է digital signal-ը ստանալ analog signal եւ հակառակը։ Այստեղ փող մի արժեք արտապատկերում ենք ունենում։ Եվ այս թեորեմը մեզ թույլ է տալիս փաստորեն որոշակի պայմաններ դնելով սիգնալների վրա աշխատել իրենց digital տարբերակների վրա եւ շատ մեծ մոտավորությամբ կարողանալ ի վերջո վերականգնել անընդհատ սիգնալներ, այսինքն analog տարբերակները։ Մի քիչ դիսկրետիզացիայի մասին ավելի կոնկրետ ասեմ, ուրեմն միավոր ժամանակում վերցված սեմպլների քանակը դա կոչվում է sampling frequency, շատ կարևոր գաղափար է digital signal processing-ում։ Համապատասխանաբար երկու հարևան սեմպլների միջև եղած ժամանակն էլ կոչվի sampling period,
Որը ինչպես արդեն գիտեք, նո հասկանալի է, որ sampling frequency-ի հակադարձը կլինի այդ այդպես։ Հիմնականում sampling-ը կատարվում է հավասարահեռ ժամանակահատվածներով։ Շատ լավ։ Հիմա եկեք այստեղ առանձին փորձ ենք պատկերել։ Այս տևողությունը դա sampling ժամանակն է։ Եվ sampling frequency-ն համասարա հակադարձին։ Sampling time period-ին։ Սա այսպես։ Հիմա տեսեք, սիգնալների ուսումնասիրության մեջ որ հատկություններն են շատ կարևոր։ Ու հիմնականում սիգնալները ուսումնասիրում են Fourier անալիզի մեթոդներով, այսինքն շատ ժամանակ հետաքրքրում է, թե սիգնալի մեջ ինչպիսի հաճախություններ կան, այսինքն ինչ կոմպոնենտներից է բաղկացած այդ սիգնալը։ Եվ digital signal processing-ի մի հատ շատ մեծ ուղղությունը audio processing-ը, այսինքն որպես սիգնալներ նայում ենք ձայնային սիգնալները ու իրանց դիսկի տարբերակները։ Մենք այսօր ավելի մանրամասն կնայենք audio processing-ի խնդիրներ։ Եթե վերադառնանք այս սահմանումներին, audio processing-ը ընդհանրապես նշանակում է, որ մեր անալոգ սիգնալը ստացվել է ինչ-որ ձայնային սիգնալից, այսինքն մենք ինչ-որ աղբյուր ունենք ֆիզիկական աշխարհում, ձայնային աղբյուր, նրանից եկած ձայնը միկրոֆոնի միջոցով ձայնագրվել է, եկեք այդ process-ը ստեղ ուրեմն նկարագրենք, այսինքն ստեղ ունենք ինչ-որ ձայնային աղբյուր, ստեղ դրված է ինչ-որ միկրոֆոն, որը փաստորեն մեզ տալիս է անալոգ սիգնալը, այսինքն ստեղ արդեն իրական ձայնային սիգնալին փոխարինում է նրա անալոգ տարբերակը, լարման փոփոխությունը ժամանակից կախված, հետո արդեն գալիս է discrete time եւ discrete amplitude digital տարբերակ, այսինքն ստեղ դառնում է արդեն ինքը digital signal։ Հիմա եկեք հասկանանք audio սիգնալների դեպքում մենք ինչքանով ենք սահմանափակված, ինչպես կարող ենք դիսկրետիզացիա ենթարկել այդ սիգնալները, ինչ հատկություններա պետք հաշվի առնել առաջին հերթին։ Ուրեմն տեսեք, audio սիգնալների հետ աշխատելուց կարևոր է դառնում մարդու լսողական առանձնահատկությունները։ Այսինքն, եթե ինչ-որ ձայնային սիգնալ կա, դրա մեջ որ ինֆորմացիան է մեր համար կարևոր։ Պարզվում է, որ մարդու լսողական համակարգը շատ նման է Fourier ձևափոխությանը, այսինքն մարդու ականջը լսում է, այսպես ասած, ազդանշանի սպեկտրը, այսինքն վերլուծում է, թե ինչպիսի հաճախություններ կա տվյալ ազդանշանի մեջ։ Ու հայտնի է, որ մարդու լսողությունը հաճախությունների տեղամասում շատ սահմանափակ է։ Ավելի կոնկրետ ստեղ նշեմ։ Մարդը հիմնականում լսում է 20 հերցից մինչև 20,000 հերց հաճախությամբ կոմպոնենտներ։ Ստեղ կիլո հերց գրեմ, այսինքն 20,000 հերց։ Ինչ է նշանակում հերցը, եթե հիշում եք բոլորը, դա միավոր ժամանակում եղած տատանումների քանակն է։ Այսինքն, եթե ունենք մենք ձայնային ազդանշան, որը ընկած է այս տատանողական տիրույթում, ես ներկայացնում եմ ենթադրենք սինուսոիդ եւ ընկած է այս տիրույթում, մարդու ականջը դա կլսի։ Ուն որում 7000 տարեկում բարձր հաճախությունները մարդիկ շատ ավելի լավ են լսում։ Եթե ինչքան տարիքը մեծանում է, այդքան էս վերևի եզրը լսողության քչանում է։ Եկեք դեմոնստրացիա անենք, ինչա նշանակում 20-ից 20,000 հերց։
Տեսեք, հիմա փորձենք միասին լսել, հա, 20-ից 20,000 հերցը։ Ինչպես նկատում եք, երբ որ հաճախությունը ցածր է, համարյա ոչինչ չի լսվում։ Ցածր հաճախությունների դեպքում մարդու ականջը շատ զգայուն չի եւ պետք է շատ բարձր լինի ամպլիտուդը, որպեսզի կարողանա ձայնը նորմալ լսել։ Հիմա չգիտեմ, եթե ձեր մոտ ինչպես է լսվում, բայց կամաս-կամաս պետք է ավելի բարձր լինի։ Այստեղ արդեն շատ ծակող է դառնում ձայնը, ու պրինցիպը հասկացաք, ու ինչքան բարձրանում է հաճախությունը, տեսեք, այստեղ ինչ որ տեղից սկսած արդեն կարող է այդ չլսեք ձայնը։ Ես օրինակ 16,000 հերցից ընկում, պրակտիկորեն շատ թույլ եմ լսում։ Այստեղ արդեն ես չեմ լսում ինչ սիգնալը։ Մեր կարձագանքից լսվեց սիգնալը։ Հա, լսվեց։ Իմ մոտ 200 հերցից մինչև 11,000-ը լսվեց, չգիտեմ իմ ականջներից էր տեխնիկական էր, որ այդ դրանից դուրս դիտում քիչ էր լսվում, բայց նորմալ լսվեց, հասկան։ Շատ լավ, հիմա տեսեք։ Այդ վիդեոն, որ play արեցի, այդտեղ հաստորեն 20-ից 20,000 հերց հաճախություններով, բայց ֆիքսած ամպլիտուդով, այսինքն սիգնալի արժեքը նույնն էր ամենտեղ, սինուսոիդներ էր։ Ու հաստորեն ինչքան հերցերը ցածր է, այդքան լսողությունը ավելի թույլ է մարդու, այսինքն ավելի քիչ զգայուն է, ինչքան բարձր է, այդքան ավելի զգայուն է մարդու լսողությունը, ու տենց մինչև 20,000 հերց։ Եթե մոտավոր պատկերենք զգայունության կորը սիգնալի հաճախությունից կախված, այն սենց տեսքում 20-ից 20,000 հերց տեղամասումը, ուրեմն ընկած։ Զգայունությունը 20-ից սկսում է աճել, հասնում է 1000-ի մոտ, հետո կամաս-կամաս նվազում է եւ ի վերջո գնում է դեպի 0։ Մարդու ականջը հայտնի է, որ ամենաշատ զգայունությունը ունի 1000 հերց հաճախության տեղամասում։ Այսպես։ Հիմա հետ վերադառնանք սեմպլինգի գաղափարին, այսինքն ինչ դիսկրետիզացիա մենք կարող ենք օգտագործել ձայնային սիգնալների դեպքում, եթե ունենք այս ինֆորմացիան, այսինքն գիտենք, որ մեր համար ամենակարևորը մինչև 20,000 հերցն է, եւ գիտենք Նայքվիստի թեորեմը, որը ասում է, որ եթե ունես սահմանափակ հաճախությամբ հաճախքային տեղամասով սիգնալ, ապա կարող ես երկու անգամ ավելի մեծ հաճախությամբ դիսկրետիզացիա կատարել քո եղաստիրույթի մաքսիմալ հաճախությունից երկու անգամ մեծ, եվ արդյունքում դու փոխմի արժեք կապ կստանաս քո անընդհատ սիգնալի եւ դիսկրետիզացիա տարբերակի միջեւ։ Այդ նշանակում է, որ ձայնային սիգնալների դեպքում, եթե վերցնեմ 40 կիլոհերց դիսկրետիզացիան, վարկյանում 40,000 հատ սեմպլ վերցնեմ աուդիոից, ապա ես շատ իդեալական կերպով կարողանամ որակը պահել այդ աուդիոյի մարդու լսողության տեսանկյունից։ Դուք հանդիպած կլինեք, որ աուդիո սիգնալները 48 կիլոհերցով են երբեմն sampling rate արվում, եթե audio-ի մասին ինֆորմացիան բացեք, այնտեղ ինչ որ ինֆորմացիա գրված լինում է, տեսեք, օրինակ, այստեղ մի հատ audio ունեմ։ Սա օրինակ 16,000 հերց է։ Այդ նշանակում է, որ իր մեջ պարունակվում է մինչև 8,000 հերց ինֆորմացիա։ Ну, ամենավորակովը դա կլինի 40,000 հերց հաճախության դիսկրետիզացիայի մոտակայքում, բայց երբեմն պետք է լինում ավելի փոքր, օրինակ ավելի փոքր sampling rate-ով են այդ աուդիոները պահում, մասնավորապես ինչպես տեսակ 16,000 հերց
բան դիսկետիզացիա։ Այդպես։ Հիմա կուզենամ ձեզ մի հատ շատ հետաքրքիր գործիք հետ ծանոթացնեմ, որը թույլ է տալիս աուդիո սիգնալները ուսումնասիրել, ձևափոխել, նոր սիգնալներ ստանալ։ Այդ կոչվում է Audacity, ինքը ազատ հասանելի ծրագիր է։ Ես հիմա Ubuntu-ով եմ իրան օգտագործում, տեսեք։ Այստեղ կարանք ինչ որ ձայնային սիգնալներ գցենք, օրինակ սենց ձայնագրություն, ու այստեղ ցույց է տալիս այս ձայնագրության դիջիտալ տարբերակը։ Իրականում այստեղ դիջիտալ տարբերակն է, ուղղակի սեմպլները այնքան շատ են, որ չի զգացվում, որ սա դիջիտալ սիգնալ է։ Եթե խոշորացնենք, տեսեք, խոշորացված վիճակում արդեն երևում է, որ ինքը բաղկացած է ինչ-որ դիսկրետ սեմպլներից։ Սա այսպես։ Հիմա տեսեք, բայց ինչպես նկատում ենք, այս անալոգ սիգնալը, որը նաև ասում էին waveform, սիգնալի, audio սիգնալի waveform, ալիքային տեսք, այսինքն այստեղ ընդհանրապես ունենք audio սիգնալը որպես ժամանակից կախված ֆունկցիա։ Այս տեսքով audio սիգնալը մեզ շատ ինֆորմացիա չի տալիս, մենք նայում ենք իրան, ինչ որ քաոդիկ փոփոխությունների էֆեկտ է մեր վրա գործում։ Եթե լսենք, այստեղ կոնկրետ ինչ որ խոսակցություն կա։ Thank you for calling Star Star Meadow. Your law firm can generate higher call volume, higher close rates, and better immediate interaction with potential clients with Star Star Meadow. But նայելով այս սիգնալի ալիքային տեսքին, waveform-ին, մենք չենք կարողանում հասկանալ, թե իրա մեջ ինչ կարա լինի։ Դրա համար մեզ պետք է ավելի օգտակար ներկայացում սիգնալների, եւ այդ ներկայացման տեսակը կոչվում է սպեկտրոգրամ, ինքը շատ տարածված ու մեծ կիրառություն ունեցող մեթոդ է audio սիգնալները ներկայացնելու, եւ սպեկտրոգրամը իրանից հետեւյալն է ներկայացնում. ցույց է տալիս, թե տարբեր պահերին մեր սիգնալում ինչպիսի հաճախականային պատկեր կա։ Հաճախականային պատկերն էլ կարճ ասում են սպեկտր, այսինքն սպեկտրալ վերլուծություն է կատարում audio սիգնալի։ Շատ լավ։ Ու քանի որ գիտենք, որ մարդու ականջի համար դա կարևոր է, ականջը լսում է հաճախություններով, հիմա եկեք հասկանանք, ինչպես կարելի է audio սիգնալը վերածել սպեկտրի։ Դրա համար պետք է հասկանանք հետևյալը, մարդու ականջը ժամանակի մեջ ունի ինչ-որ զգայունություն, այսինքն իրարից որոշակի ժամանակային հեռավորությամբ ձայնային իվենտները, պատահարները մարդը կարողանում է տարբերել։ Այն տևողությունը, որից սկսած մարդը կարողանում է երկու իրարից տարբեր ձայնային պատահարները տարբերել, լսել, այսպես ասած, կոչվում է ականջի զգայունություն։ Եվ այստեղ հարց է առաջանում, ինչպիսին է մարդու ականջի զգայունությունը, այսինքն իրարից ինչ ժամանակային հեռավորության պատահարներ կարող ենք մենք տարբերել։ Պարզվում է, որ այդ զգայունությունը մոտավորապես 20-ից 40 միլիվարկյան է։ Այսինքն, եթե երկու տարբեր պատահարներ 40 միլիվարկյանից հեռու են, օրինակի համար ունեմ մարկեր, մարկերով սեղանին եմ խփում։ Եթե մոտ 40 միլիվարկյանից հեռու են այս պատահարները, այսինքն մենք կարողանում ենք տարբերել այդ թթկոցը, բայց ինչքան ես սկսում եմ ավելի հաճախակի թթկացնել, արդեն քանի որ իմ ականջը ունի որոշակի զգայունություն, սկսում եմ արդեն լղոզված audio սիգնալ լսել։ Այսինքն ինչ որ պայից սկսած արդեն իմ համար դա դառնալու է ինչ որ միատոն սիգնալ, այսպես ասած։ Շատ լավ, հետևաբար, որպեսզի շատ ինֆորմացիա չկորցնենք audio սիգնալը սպեկտրի վերածելուց, մեզ պետք է սա հաշվի առնել։ Բաժանել audio սիգնալը փոքր տեղամասերի եւ այդ ամեն տեղամասի համար կատարել սպեկտրալ վերլուծություն։ Շատ լավ, հիմա եկեք կոնկրետ այս Audacity-ի վրա տեսնենք, թե ոնց կարելի է սպեկտրալ վերլուծությունը կատարել։ Այստեղ ինքը ունի ֆունկցիա սպեկտրոգրամ նկարելու, եթե սրա վրա մենք սխմենք, այստեղ արդեն կտեսնենք, որ
որոշակի ձևափոխություն կատարվեց։ Նայեք, այս առանցքը արդեն ցույց է տալիս հաջողությունները։ Տեսեք, այստեղ քանի որ 16000 հերց էր sampling rate-ը, այդ նշանակում է իհամեջ եղած հաճախականային ինֆորմացիան երկու անգամ քիչ է հերցերով, հետեւաբար 8000 հերց է։ 0-ից մինչև 8000 հերց հաճախականային ինֆորմացիա կա։ Գույնն էլ հետեւյալն է ցույց տալիս, որքան գույնը ավելի բաց է, վառ է, այդ նշանակում է այդքան ավելի բարձր է արժեքը տվյալ հաճախության համար։ Որքան ավելի թույլ է գույնը, այդքան ուրեմն ավելի ցածր է արժեքը։ Հիմա եթե այստեղ ուշադրին նայենք, տեսնում ենք, որ օրինակ 9-րդ վարկյանի մոտակայքում այդտեղ ինչ որ իրարից մոտավորապես հավասարահեռ բարձր արժեքներ կա։ Եվ եթե լսենք այս տեղամասը, կտեսնենք, որ այդտեղ ինչ որ մարդ է խոսում։ Մեկեք այսքան մասը առանձնացնեմ։ Quiet. Quiet. Այդտեղ պաստոն մարդու ձայն կա։ Ու սա ցույց է տալիս, որ մարդու ձայնը այդտեղի առանձնահատկություն ունի, ինքը բաղկացած է ինչ-որ հաճախությամբ, հարմոնիկներից, այսինքն իր մեջ կա ինչ-որ գերակշռող հաճախություն, հատկապես ձայնավորների դեպքում, եւ այդ ձայնավորները պարբերաբար մեծ արժեքներ են ունենում։ Դրանք կոչվում են ձայնի հարմոնիկներ։ Այդ այդպես։ Ստեղ օրինակ, եթե տեսնեք, մարդ այստեղ ոնց որ թե պաուզա է դրված, մարդը չի խոսում ու ունենք ինչ որ ֆոնային աղմուկ։ Այս մասին play անենք։ Եթե իսկ ծրագիրը ինչ որ հնարավորություն տալիս է, որ կոնկրետ ժամանակահատվածում, ասենք մենակ վերևի հաճախությունների ցաներ լցան։ Այսինքն ինչ որ ոչ թե ընդհանուրես լայնույթով, եթե ժամանակի բանվենք խոսում, այլ օրինակ 4000 Hz-ից մինչև 8000 Hz-ի ձայները մենակ։ Հարցը լավն է, հիմա տեսեք, սա իր մեջ պարունակում է աուդիո զարգացումներ կատարելու բազմազան գործիքներ։ Դրա համար մենք պետք է իր միջից հանենք ցածր հաճախությունները եւ լսենք միայն բարձրը։ Պետք է ջնջենք ուղղակի ցածր հաճախությունները, որ կարողանանք դա լսենք։ Այո, այդպիսի հնարավորություն ունի այս ծրագիրը եւ հայտնի կլինի ձեզ էկվալայզեր կոչվածը, որով օրինակ կարողանում եք երաշցիան մեջ ինչ որ տեղամասեր հաճախականային ձևափոխել, այնտեղ բարձր հաճախությունները ավելի ուժեղացնել, այնտեղ ցածրը, որը հայտնի է որպես բաս կոչված, դրան ուժեղացնել, ուտենց էկվալայզեր այդպիսի ֆունկցիաներ է կատարում, այստեղ ուրեմն ավելի պրոֆեսիոնալ էկվալայզեր կա։ Տեսեք, պետք է այստեղ ուրեմն ընտրենք ամբողջ աուդիոն, տանք օրինակի համար այս էկվալայզերը ու կարող ենք ինչ որ ձևափոխություն կատարել։ Այստեղից արդեն օրինակ, եթե ձեզ հետաքրքրում է 4000-ից բարձր տեղամասը, եկեք մնացածները ճնշենք, այսինքն թույլատրում եմ ես մնացած տեղամասերում եղած հաճախությունները։ Կիրառենք աուդիոյի վրա, տեսեք ինքը արդեն թուլացրեց ներքևի հաճախությունները։ Ու որոշակի աստիճանով է անում, կարող ենք մի հատ էլ կիրառել։ Եկ մի հատ էլ կիրառենք։ Հիմա տեսեք, համարյաթե ջնջվել է ներքևի հաճախությունների ինֆորմացիան։ Այս թույլ գծերը արդեն շատ քիչ ինֆորմացիա են պարունակում, այնպես որ այս սիգնալը եթե լսենք, ձեր ուզածը կլինի։ Հիմա եկեք լսենք։ Կարողացեք մարդու ձայնը հասկանալ։ Շատ թույլ կար, եթե ուշադրել լսենք, ինչ-որ մի բան կլսվի, բայց ամեն դեպքում այստեղ մնում է այդ սուրճ ցակող տեսակի ձայնի բաղադրիչները, իսկ մարդու ձայնը հիմնականում լոկալիզացված է այս
100-ից մոտ 300 հերցում մարդու ծայնի ամենակարևոր հաճախությունները այդտեղ են ուրեմն տեղայնացված շատ լավ լավ մերսի Փաստորեն դու կարող ես օգտագործել ես ծրագիրը ու ինչ-որ ձևափոխություններ կատարել սիգնալների հետ։ Այդ դեպքում մեկ էլ մի բան եմ ուզում ասել։ Տեսեք։ Այս ներկայացումը, սպեկտրոգրամը, փաստորեն մեզ թույլ է տալիս տեսնել այն, ինչ որ ականջը լսում է մարդու։ Այդ դրանով է առանձնահատուկ, ուստեղ Եվս մի առանձնահատկություն կա, մարդու ականջը տարբեր հաճախությունները հաճախականային տեղամասում եւս ունի որոշակի օրինաչափություն։ Այսինքն, եթե ունենք իրարից հավասարահեռ հաճախություններ, որքան հաճախությունը բարձրացնում ենք, այդքան մարդու համար այդ հեռավորությունը զգայական տեսանկի ունիս փոխվում է։ Եթե ես ցածր հաճախությունների տեղամասում ունեմ իրարից տարբերվող իրարից 2 հերցով տարբերվող հաճախություններ, մարդու ականջը կարա դա տարբերի, որ ունենք 2 հստակ տարբեր հաճախություններ։ Բայց որքան ես բարձրացնում եմ հաճախությունը, ենթադրենք նայում եմ 1000 հերց եւ 1200 հերց հաճախության սիգնալներ, այդքան մարդը սկսում է ավելի վատ տարբերել։ Տվյալ դեպքում կարող է ինքը չկարողանա 1000 եւ 1200 հերցը որպես երկու տարբեր հաճախություններով սիգնալներ են գալու։ Դրա համար նաև դիտարկում են լոգարիթմական սպեկտրոգրամը, այսինքն մարդու ընկալման տեսանկյունից հաճախությունը լոգարիթմական է։ Լոգարիթմականը մարդու կողմից ընկալվող հաճախության սքեյլը։ Եկեք դնենք այստեղ լոգարիթմական սպեկտրոգրամ, այստեղ օպցիա կա լինի արի փոխարեն տալիս ենք լոգարիթմական ու տեսեք սա համապատասխանում է արդեն մարդու ընկալմանը։ 100 հերցի մոտակայքում տեղայնացված է ձայնի հիմնական ինֆորմացիան, ինչպես տեսնում եք, հարմոնիկներից եղած ամենաուժեղ կտորները այս տեղամասում են 100-ից 200 հերց։ Դրանից հետո արդեն տեսեք, ինչքան մեծանում են հաճախությունները, այդքան իրար նկատմամբ ավելի մոտ են դասավորված։ Այդ մարդու ականջը մոտավորապես այսպես է ընկալում ձայնային սիգնալները։ Սասած։ Հիմա եկեք անցնենք որոշ խնդիրների, DSP-ում եղած հայտնի խնդիրների, բայց մինչև այդ կուզեմ մի քիչ էլ մեխանիկական ուսուցումից խոսանք, որովհետև սպիտակ տիրույթները ինչ են։ Սպիտակ տիրույթները ինչ որ արժեքներ են նկարագրում, ուստեղ ինչև 60 հերց տեղամասում եղած ուրեմն ինֆորմացիան մեր համար այդքան էլ կարևոր չի, որովհետև այդ տեղամասում մարդու ականջը վատ է լսում, սա ուղղակի կարա ֆոնային աղմուկով պայմանավորված մաս լինել։ Իսկ սպիտակ ընդհանրապես սպեկտրոգրամում նշանակում է ինչքան բաց է գույնը, տվյալ դեպքում սպիտակը այդքան ավելի բարձր արժեք ունի։ Այսինքն այստեղ մենք ոնց որ նայենք երաչափ պատկերի ուղղակի մի չափողականությունը գույների տեսքով է ներկայացված։ Մերսի շատ։ Մեր համար այստեղ ավելի կարևոր է այս 80 հերցից վերև եղած տեղամասը։ Շատ լավ։ Հիմա նայեք, մեկ էլ մի բան էլ կարող ենք այստեղ ուրեմն ուսումնասիրել։ Եկեք նաև տեսնենք, որ sampling rate-ը փոխելուց ձայնագրության որակը իհարկե փոխվում է։ Եթե իջացնենք sampling rate-ը, իհարկե վատանալու է ձայնագրության որակը։ Տվյալ դեպքում 16000 sampling rate, եկեք այստեղ փորձենք ուրեմն sampling rate-ը փոխենք այստեղ փոխել։
Տեսեք, ես հաճախությունների վերևի կեսը ջնջեցի ես ձայնագրության միջից։ Սարգիս Սիրյան 8000 Hz sampling rate-ով, այդ նշանակում ինչ-որ 4000 Hz հաճախություն ունեմ։ Հիմա եկեք միասին լսենք ու փորձենք որակի տարբերությունը նկատել։ Հիմա եթե առաջին ձայնագրությունը լսենք։ Thank you for calling Star Star Mezzo. Your law firm can generate higher call volume, higher close rate. Եկեք ոչ այդ համոզեն։ Thank you for calling Star Star Mezzo. Your law firm can generate higher call volume. Չգիտեմ կարողացաք ինչ-որ տարբերություն լսել թե չէ։ Գիտես դա ո՞վ ունեմ։ Մարդու ձենը մի քիչ կամացածած է։ Տեսեք 16 kHz sampling rate-ի դեպքում ավելի պարզ է ձայնը լսվում։ Ուղղակի որոշ դեպքերում աուդիո-կոմունիկացիայի ժամանակ փոխանցվող ինֆորմացիայի ծավալի վրա սահմանափակումներ կարա դրվի ու այդ դեպքում ստիպված են լինում ավելի քիչ ինֆորմացիա օգտագործել, որը կարող արտահայտվի sampling rate-ի փոքրացման տեսքով։ Ես էսպես։ Լավ, հիմա եկեք անդրադառնանք մեխանիկական ուսուսմանը։ Ну, բոլորդ երևի թե լսած կլինեք մեխանիկական ուսուսման մասին, կարճ հիշեցնեմ ինչ է այս ներկայացնում այդ ոլորտը։ Ուրեմն մեխանիկական ուսուսումը դա մի ոլորտ է, որը հնարավորություն է տալիս ստանալ համակարգչային ծրագրեր, որոնք իրենց ֆունկցիաներով նման են մարդու տրամաբանությանը ու աշխատում են առանց մարդու անմիջական միջամտության։ Բերեմ բարձ օրինակներ, ենթադրենք նկար ունենք ու նկարի միջից մեզ պետք է դետեկտանել կա արդյոք կատու այդ նկարի մեջ պատկերված թե չէ։ Նու դա ոչ մի ճանաչողական խնդիր։ Մարդը եթե ինչ-որ նկար տաբետ նկարներ տեսնի, շատ մեծ ճշտությամբ կարող է ասել այդ նկարի մեջ պատկերված է կատու թե չէ։ Այ մեխանիկական ուսուսման խնդիրը այն է, որ կարողանա այդ տեսակ տրամաբանական ֆունկցիա ունենալ արդեն համակարգչային ծրագրի մակարդակով։ Եվ հաջող կերպով ստացված ծրագիրը ելի մեծ ճշտությամբ կարող է ճանաչողական խնդիրներ լուծել։ Շատ լավ։ Ու մեխանիկական ուսուսման խնդիրները ունեն մի առանձնահատկություն՝ տվյալների բազա է պետք, որպեսզի իրանք այդ բազայի վրա կարողանան, այսպես ասած, սովորեն։ Այսինքն իրենց առաջ դրված է ինչ-որ խնդիր, տվյալ դեպքում, վերածած օրինակի դեպքում ունենք նկարներ, ու պետք է պատասխանել այս նկարների մեջ։ Կա արդյոք կատու, որը մեկով կնշանակենք, թե չկա, որը զրոյով կնշանակենք։ Այսինքն մենք կարող ենք ու ո՞նց կարելի է լուծել այս խնդիրները։ Նկարները վերցնում են, իրենցից որոշակի future-ներ են էքստրակտանում, այսինքն նկարները ձևափոխում են, ներկայացնում են որոշակի մատրիցների տեսքով, թվերից բաղկացած, եւ ելքում ունեն ամեն նկարի համար ինչ-որ label-ներ, այս 1-երն ու 0-ները կոչվում են label-ներ։ Ու ստեղծում են մի հատ algorithm, որը կատարում է input-ից output ձևափոխություն։ Շատ հայտնի մեթոդներն են նեյրոնային ցանցերը, այսինքն դրանք որոշակի ձևափոխություն կատարող ֆունկցիաներ են, պատկերում են sense layer-ների տեսքով։ Այս layer-ներում ինչ որ unit-ներ կան։ Նու առաջին layer-ը դա կարող է լինել հենց նկարից ստացված ինֆորմացիա, օրինակի համար նկարի pixel-ների արժեքները։ Այստեղ կարա լինի կի գրեմ picture։ Պիքսելների ինֆորմացիան կարելի է մատրիցի տեսքով ներկայացնել, այստեղ կատարվում են ենթադրենք ինչ-որ գծային ձևափոխություններ, հետո կիրառվում է ինչ-որ ոչ գծայնություն, ու այդպես շարունակ մինչև ելք, որը մեզ
մեկ կամ 0 պետք է վերադարձը։ Ուստեղ կան ձևափոխության պարամետրներ, որոնք կոչվում են weights կամ հենց ասում են neural network parameters, W-ներով կարող են նշանակել պարամետրները։ Նրանց ցանցի սովորելու կամ այսպես ասած learning-ի process-ում ալգորիթմը փորձում է տվյալ input-ում եղած տվյալները եւ output-ում եղած համապատասխան ուրեմն տվյալները իրար հետ համադրելով որոշակի մետրիկա վերցնելով ընտրել օպտիմալ պարամետրներ։ Իսկ անընդհատ input-ը, այսպես ասած output-ի հետ համատումը, ձևափոխության արդյունքը համատումը իրական արժեքների հետ եւ ինքը իրեն լավացնելով սկսում է ավելի ու ավելի լավ պարամետրներ սովորել ու ավելի լավ ճշգրտությամբ ալգորիթմը ստացվում։ Շատ լավ։ Սա ինչ որ մի հատ օրինակ է, կոնկրետ այս դեպքում ճանաչողական խնդիր է լուծում նեռնային ցանցը, կարող է մոտարկման խնդիր լուծել կամ այլ կերպ ասում են ռեգրեսիոն խնդիր։ Այդ դեպքում այս նույն օրինակի վրա կարա մոտարկի, թե նկարի մեջ որտեղ է գտնվում, եթե կա կատու, որտեղ է գտնվում, կոորդինատները մոտավորապես որոնք են։ Կամ հայտնի ուրիշ խնդիր, ունենալով ենթադրենք տան գտնվելու վայրը, սենյակների քանակը, նյութերը, որոնցից պատրաստված է տունը, կարողանալ մոտավորապես գնահատել, թե ինչ գին ունենա տվյալ տունը։ Դա ռեգրեսիոն խնդիր է եւ էլի մեծ տարածում ունի մեքենական ուսման մեջ։ Մյուս տեսակի խնդիրներից նոր օբյեկտներ ստեղծելու խնդիրն է, գեներացնելու խնդիրը, որոնք էլի հատուկ տեսակի նեռնային ցանցերի միջոցով են կատարվում, այսինքն փաստորեն մեխանիկական ուսուցումը մեզ տալիս է ճանաչողական խնդիրներ լուծելու հնարավորություն, ապրոքսիմացիոն խնդիրներ լուծելու հնարավորություն եւ նաեւ նոր տեսակի օբյեկտներ ստարկելու հնարավորություն։ Իդեպ արդեն այն աստիճան որակի նեռնային ցանցերով ալգորիթմներ կան, որոնք կարող են նկար ստեղծել, որը եթե չիմանաս, որ նեռնային ցանցով է ստեղծվել, կարող է իրական նկարից չտարբերես։ Այսինքն մեխանիկական ուսման ալգորիթմները արդեն շատ մոտ են մարդկային մտածողության սահմաններին, այսպես ասած human level ալգորիթմներ են այս վերջերս կարողանում ստանալ։ Կամ եթե OpenAI-ի մասին լսել եք, ինքը ունի նոր սերնդի ալգորիթմ, GPT-3-ը փոշու, որը կարողանում է տեքստեր վերադարձնել եւ մարդը այդ ալգորիթմի հետ շփվելով, այսինքն իրան որոշակի ինֆորմացիա տալով, օրինակի համար դու ուզում ես ինչ-որ կոդ գրես, այդ կոդի մասին ինչ-որ ինֆորմացիա ես փոխանցում տվյալ մեխանիկական ուսման ծրագիրը, ու ինքը սկսում է կոդ փոխարեն, կոդը գրել, կամ քո փոխարեն կարա ինքը ինչ-որ թերթի նյութ գրի, շարադրություն գրի եւ այլն։ Ու այդ ամեն ինչը մեծ ճշգրտությամբ, այսպես ասած human level ճշգրտությամբ։ Այդ այդպես։ Հիմա տեսեք, ուրեմն փաստորեն ունենք digital signal processing, որը իրական կյանքի երևույթները նկարագրելու համար շատ հզոր ոլորտ է, եւ ունենք մեխանիկական ուսուցում, որը թույլ է տալիս մարդու փոխարեն ինչ որ մեծ ճշգրտությամբ ալգորիթմներ ստանալ։ Եվ այդ երկուսը համադրելով մենք կարող ենք կլասիկ շատ ալգորիթմների տալ ժամանակակից լուծումներ։ Եվ թե արդեն գիտեք, ես CRISPR-ում եմ աշխատում եւ մեր կազմակերպությունը զբաղվում է սիգնալ պրոցեսինգի եւ մեխանիկական ուսուցման մեթոդներ պարունակող խնդիրների լուծմամբ։ Այսինքն մենք այդ երկու ոլորտների հատման խնդիրներով ենք զբաղվում։ Ու երևի թե ձեզ հայտնի է, որ ունենք CRISPR-ի հավելվածը, որտեղ ներդրված է մեխանիկական ուսուցման հիման վրա ստեղծված աղմուկի մաքրման խնդիրը։ Եկեք առանձնանանք աղմուկի մաքրման խնդրին եւ հասկանանք ինչ է այս ներկայացնում։ Ну, աղմուկի մաքրման խնդրի արդյունականությունը
բոլորիս հասկանալի է, որովհետև առօրյայում ամենուրեք կան աղմուկները եւ շատ ժամանակ մեզ հաղորդակցման դեպքում շատ են խանգարում։ Եկեք աղմուկի մաքրման խնդիրը հասկանանք, խնդրի ձևակերպումը տանք։ Ինչ ամ ես պահանջում։ Մենք փաստորեն ունենք մարդու ձայն, ձայնային սիգնալ եւ ունենք բեքգրաունդ աղմուկ, այսինքն նա իրենց ներկայացնում է ձայն եւ աղմուկ համադրույթ եւ պետք է ինչ-որ ալգորիթմ ստանալ, որը ելքում կվերադարձնի միայն մարդու ձայնը։ Ու եթե մարդու ձայնը կարողանանք վերադարձնել օրիգինալ սիգնալից հանելով, կստանանք նաեւ բեքգրաունդ աղմուկը։ Այսինքն ունենալով noisy input, պետք է output-ում ստանալ մաքուր voice։ Հիմա տեսեք, կան traditional algorithm-ներ, որոնք մեխանիկական ուսուցման մեթոդներ չեն կիրառում, բայց այդ algorithm-ները շատ թերություններ ունեն։ Մասնավորապես իրենք ինչ-որ դեպքերում աղմուկը կան ընդհանրապես չմաքրեն, կամ շատ վատ որակով մաքրեն, կամ տվյալ ձայնագրությունը մեղած ձայնը շատ փչացնեն, կամ էլ օրինակ մեթոդներ կան, որոնք մի քանի միկրոֆոնից ստացված ինֆորմացիայով են աշխատում, այսինքն օրինակ հեռախոսի վրա երկու միկրոֆոն կա, մեկը բեանին մոտիկ է, մյուսը հեռու է, այդ բեանին մոտ միկրոֆոնը մարդու ձայնի ինֆորմացիան է ընկալում, ավելի շատ մյուս աղմուկից աղմուկի մասին ինֆորմացիան ավելի շատ ընկալում, ու իրար հետ համադրելով կարողանում ենք փաստորեն աղմուկը ձայնից մեկուսացնել, բայց շատ ժամանակակա այդ տեսակ մոտեցումը, որովհետև դա պահանջում է լրացուցիչ միկրոֆոն։ Իսկ լրացուցիչ միկրոֆոնը դա լրացուցիչ ծախսեր եւ լրացուցիչ տեխնիկական բարդություններ է ենթադրում իրենից։ Եվ մենք խնդիրը լուծում ենք, այսպես ասած, մոնո աուդիո սիգնալների դեպքում։ Մոնո, գիտեք, կամ ստերեո եւ մոնո, ստերեոյի դեպքում ունենք երկու հատ աուդիո կանալ, մոնոյի դեպքում մեկ աուդիո կանալ ունենք, այսինքն ընդամենը մենք մի հատ սիգնալ ունենք եւ պետք է այդ սիգնալը վերլուծելով կարողանանք իր մեջից ձայնը մեկուսացնել։ Ու եկեք մեխանիկական ուսման մեթոդներով այս խնդիրը լուծելու դիագրամը նայենք։ Ուրեմն training data-ն, այսինքն այն data-ն, որի վրա մեր ալգորիթմը սովորելու է, բաղկացած է մաքուր եւ աղմուկոտ օրինակներից։ Մենք ինչից ինչ որ մաթեմատիկա ներկայացում ենք ստանում, այսինքն future-ներ ենք extract անում այս audio սիգնալներից։ Մասնավորապես, տեսեք, կոնկրետ audio սիգնալների դեպքում future-ը կարելի է սպեկտրոգրամը։ Այ ես ես դրա համար ցույց տվեցի ձեզ սպեկտրոգրամը, որ դա փաստորեն կարա ներկայացում լինի audio-ի, որի հիման վրա ալգորիթմը կաշխատի։ Շատ լավ։ Այսինքն այստեղ future-ները ստանալուց հետո պետք է որոշակի արխիտեկտուրա ունենք neuron-ային ցանցի եւ training-ի միջոցով հետո պետք է տեստավորենք։ Տեստավորումն էլ էլի այս մասը նույնն է, ունենք աղմուկո ձայնագրություն, որից նույն մեթոդով future-ները ենք extract անում, տալիս ենք neuron-ային ցանցին եւ ինչ որ post processing-ը այստեղ կատարվում, այսինքն օգտագործելով neuron-ային ցանցի ելքը մենք վերականգնում ենք օրիգինալ մաքուր աուդիո, որը կոչվում է enhanced audio։ Դե արդեն գիտեք, որ սպեկտրոգրամը ներկայացնում է ուրեմն վերլուծությունը տարբեր հաճախականային կոմպոնենտների, որը տվյալ դեպքում, քանի որ գործնենք discrete ֆունկցիաների հետ, կոչվում discrete Fourier transform, այստեղ կարճ ներկայացված է ինչ տեսակ ձևափոխություններ է, հիմա այստեղ շատ մանրամասն չենք խորանա։ Հետո լոգարիթմական տեսքով են ներկայացնում ուրեմն հաճախությունները, լոգարիթմական սպեկտրոգրամը, որ ներկայացրեցի, ցույց տվեցի ձեզ, այդ տեսակ ֆիչուրներ նաև կարելի է նորմալ ցանցերին տալ։ Այստեղ կա նաև mel filter bank կոչվածը, որը ինչ որ օրինաչափություններով խմբավորում է հաճախությունները եւ ենթադրենք դու մեծ թվով հաճախություններ ունես, սրա միջոցով կարող ես քանակությունը փոքրացնել։ Ոստախ նկարագրված է, որ մասնավորապես կարելի է սպեկտրոգրամ ստանալ։ Լավ, իսկ training data-ն ինչպես են կազմում։ Մեր դեպքում մենք ունենք
աղմուկների եւ մաքուր ձայների շատ մեծ տվյալների բազա եւ պատական կերպով ընտրում ենք մաքուր ձայն եւ ինչ որ աղմուկ իրար հետ խառնում ենք եւ արդյունքում մենք ունենում ենք խառնուրդը այսպես ասած noise audio եւ իրեն համապատասխանող մաքուր audio ուտենց կարելի է շատ տարբեր բազմազան training data-ի այսպես ասած training sample-ների համակարգ ունենալ Ուստի նկարագրված է որոշակի նեյրոնային ցանցեր, մենք տարբեր տեսակի նեյրոնային ցանցերով ուրեմն էքսպերիմենտներ ենք արել ու գտել ենք ինչ-որ մի հատ հիբրիդ նեյրոնային ցանց, որը մեր դեպքում ամենալավ արդյունքն է ցույց տվել։ Ինչտեղ մասնավորապես նկար պատկերված է, այսպես ասած, deep dense neuronal network-ը, այստեղ recursive network-ը նկարագրված եւ convolutional network այս մասում, որը իրենց իր հիմքում ընկած է convolutional operation, այսինքն իր պարամետրները future-ների հետ convolutional արվում։ Սրանք տարբեր տեսակի հայտնի network-ներ են եւ ամեն մեկը ինչ որ ճշգրտությամբ կարող է աշխատել մեր խնդրի դեպքում։ Ու տեսեք, եթե ասենք պատկերավոր նկարագրենք, փաստորեն մենք տալիս ենք input-ում noise speech-ը սպեկտրոգրամի տեսքով եւ ելքում ստանում ենք մաքուր ձայնի սպեկտրոգրամը եւ կարող ենք նաեւ աղմուկի սպեկտրոգրամը ստանալ։ Հարցեր ունեք, մինչեւ ստեղ ինչ որ պատմեցի դեր հետ կապված։ Եթե ոչ մեկ հարցունի, ես մի հատ տամ, որ ասեմ, որ հարցերը կարող տակ ձեռք բարձրացնելով, կարող դնանք ու ձեր անունը ասենք, հարցերը գտակ։ Ես առաջին հարցը տամ, հենց ես նախորդ սլայդում այդ convolution ցանցերը, որ ցույց տվեցիք, այնտեղ որպես նկար եք իրան treat արել, այստեղ նկարի հաստությունը ինչ է իրանից ներկայացնում, էլ այսինքն դուք ուղղակի վերցրել եք իր սպեկտրոգրամը, դիտարկել եք որպես նկար, ու ինչ որ մի քանի հատ իրար վրա եք դրել ստացվելա բան, ինչ որ փորձամ նկար։ Մեր խնդրի դեպքում noise cancellation-ի խնդրի դեպքում նկարը դա սպեկտրոգրամն է։ Իսկն արդեն ներկայացնում եք սպեկտրոգրամի տեսքով, սպեկտրոգրամը ի՞նչ է, ժամանակից եւ հաճախությունից կախված, ասենք կոորդինատները ժամանակ հաճախությունը տարբեր արժեքներ ունի, այսինքն ինքը ըստ էության պիքսելներից բաղկացած սովորական նկար է, ուղղակի պիքսելի տեղում դրված է տվյալ հաճախության եւ տվյալ ժամանակի համապատասխան կոմպոնենտի ուժգնությունը։ Այսքանից ամենալավ որակը ով է տվել, եթե համեմատենք իրար հետ, էլի ոչ թե իրանց կոմբինացիաները։ Տեսեք, մեր դեպքում նեյրոնային ցանցերը ինչ-որ հիբրիդ է։ Հա։ Առանձին ինքը convolutional չի, ինքը ինչ-որ խառնուրդ ցանցը։ Բոլոր տեսակի ցանցերով էլ կարելի է ինչ-որ լավ մոտավորություններ ստանալ, եթե հասկանալ, թե պարամետրների քանակը ինչպես պետք է ընտրել, օրինակ քո խնդրի սպեցիֆիկայից կախված։ Եթե դու input-ում տալիս ես օրինակի համար փոքր նկար, քեզ այդտեղ շատ պարամետրներ պետք չի։ Բայց եթե սպեկտրոգրամի մեջ շատ feature-ներ ունես, ենթադրենք 16000 Hz-ով ես նայում, այդ դեպքում արդեն պարամետրների քանակը պետք է մեծացնել ու պետք է էքսպերիմենտների միջոցով հասկանալ, թե կոնկրետ որ արժեքներն է, որ քանակությունն է, նա որակ տալիս։ Սովորաբար սա է, ինչքան մեծացնում ես պարամետրների քանակը, այդքան ալգորիթմի աշխատանքի որակը լավանում է, բայց մի ուրիշ դերություն կա, դրա հետ մեկտեղ սկսում է ավելի դանդաղ աշխատել ալգորիթմը։ Իսկ CRISPR-ի դեպքում, մեր ալգորիթմի դեպքում, ինչպես գիտեք, իրական ժամանակում է ծրագիր աշխատում, այսինքն մենք պետք է շատ արագ ինչ ինֆորմացիա ստացանք, ինչ ձայնային սիգնալի կտոր որ ստացանք, շատ արագ կարողանանք իրանից մաքուր տարբերակը ստանալ եւ փոխանցել կոմունիկացիոն կանալով։ Այսինքն մենք շատ երկար process-ing անելու հնարավորություն չունենք։ Բայց կան նաև offline մոդով աշխատող տարբերակներ, որ ցանցերը վերցնում են շատ մեծ, որպեսզի որակը լավը լինի, ուղղակի դա real time չի աշխատի։ Բարձրաստիճան, այսինքն ոնց որ ցանցերի օգտագործման մի առավելությունն էլ հենց հետա, որ real time աշխատի, որովհետև
ցանցերը ինչ են անում, ուղղակի feature-ներ են ստանում, այսինքն այդ feature-ները հնարավոր է ստանալ նաև ձեռքով ու ոնց որ կլասիկ ալգորիթմներով էլ է հնարավոր այս խնդիրը լուծել, ճիշտ է։ Այսինքն եթե ուղղակի ցանցերը օգտագործենք feature-ներ ստանալու համար։ Այն օրինակ ծառերի միջոցով հնարավոր է։ Դա ծառերը մեխանիկական ուսուցման ալգորիթմի տեսակ է։ Հա, նկատում եմ, այսինքն ձեռքով feature-ները կարանք ստանանք, անցնեն օրինակ ծառերի միջով, էլի այս խնդիրը լուծվի, ուղղակի real-time էլի նորմալ չեն աշխատի, այսինքն հենց device-ի վրա ու արագությունը չեն ապահովի։ Դա պետք է փորձարկել, դա արդեն ծառերի ալգորիթմը կարծեմ շատ ավելի արագ է աշխատում, քան նրանց ցանցերը, ուղղակի թե ճշգրտությունը կարող է վատը լինի։ Նրանց ցանցերը նրանով են հայտի, որ իրենք մեծ ճշգրտություն են ապահովում։ Okay, շատ լավ, մերս շատ, ես էլ հարցեր չունեմ այդտեղից։ Ես անձամբ ծառերով չեմ փորձել նույնիսկ այս քենսլիշնի խնդիրը լուծել, իսկ զբանը իմացել եմ, որ նյուրոնային ցանցերը շատ ավելի արդյունավետ են, որովհետև ինչ-որ նախնական հետազոտություններ կային ու դրանք նյուրոնային ցանցերով էին հավաց։ Այդտենց տարբեր հոդվածներ ընթերցելով, ոլորտը լավ ուսումնասիրելով, արդեն սկսել ենք զարգացնել այդ խնդրի լուծումը եւ ի վերջո ստացել ենք որոշակի արդյունքներ։ Եկեք ես հիմա ձեր համար դնեմ կոնկրետ լսենք, թե մեր ալգորիթմը ոնց է աշխատում։ Ուրեմն տեսեք, սկզբում կլինի աղմուկով տարբերակը, կհնչի աղմուկով տարբերակը, հետո կլինի 3 տարի առաջ եղած մեր կլասիկ ալգորիթմով մաքրվածը, ու հետո այս պահին եղած CRISPR-ում դրված ալգորիթմով մաքրած տարբերակը։ Եկեք հիմա լսենք։ Thank you for calling Star Star Mezzo. Your law firm can generate higher call volume. Thank you for calling Star Star Mezzo. Your law firm can generate higher call volume. Thank you for calling Star Star Mezzo. Your law firm can generate higher call volume. Մենք հիմա մի հատ սպեկտրոգրամը պատկերենք։ Տեսեք, էկրանը շեր պետք է անում։ Տեսեք, այս հատվածում օրիգինալ տարբերակն է, այստեղ արդեն երևում է ֆոնային աղմուկը։ Սա մաքրված է ինչ-որ կլասիկ ալգորիթմով, որը մոտ արդեն 4 տարի առաջ կլինի, 3-4 տարի առաջ ենք ստացել, նախնական ալգորիթմեր, ու ինչպես տեսնում եք, ինքը ահագին բաղադրիչներ է թողում ֆոնային աղմուկից։ Իսկ սա արդեն նոր ալգորիթմով ստացված տարբերակն է, այստեղ արդեն եթե նկատում եք, ձայնի բաղադրիչներն են, հարմոնիկները առանձին ընդգծված երևում են, ու այս մարդու պաուզայի տեղամասում տեսնում եք, որ աղմուկը չկա, այսինքն աղմուկի սպեկտրը հեռացված է ստեղ։ Ու այս դեպքում մեր ալգորիթմը սովորել է մարդկային ձայները տարանջատել աղմուկներից, այսինքն իր աշխատանքի լոգիկայի մեջ դրված է այդ սկզբունքը, ինքը տվյալների հիման վրա կարողացել է մարդկային ձայնի փաթերները, այսպես ասած, պատկերները ձայնի ճանաչել, օրինակ այս հարմոնիկների կառուցվածքը եւ այլն, եւ այդ ինֆորմացիան պարամետրների մեջ պահելով ինքը կարողանում է ձայնային սիգնալը վերլուծել։ Դա դեպքում։ Եկեք մյուս խնդիրներից էլ ինչ-որ բաներ ձեզ պատմեմ։ Լավ, մենք ուրեմն մանրամասն խոսեցինք աղմուկի մաքրման խնդրից։ Աղմուկի մաքրման խնդիրը կար speech enhancement ֆինանսում, ապահովումով գրենք։ Հետո հայտնի խնդիր է ASR-ը։ Սա կամ ASR-ը դա կամ ալկեր speech to text է կոչվում։ Իրենց ներկայացումը հետևյալը, ունես ինչ-որ ձայնագրություն, պետք է հասկանալ, թե ձայնագրության տարբեր տեղամասերում ինչպիսի տեքստ է մարդը արտասանում։ Դու գիտեք, որ YouTube-ում այդ ալգորիթմ կա դրված,
ու կարելի է ցանկացած վիդեոյի դեպքում թող պետք է նայեք եթե հասանելի է այդ ֆունկցիան սերխոնով կարող եք տեսնել որ մարդը խոսում է ու զուգահեռ տալիս է սուբտիտրներ այսինքն այդ ալգորիթմի միջոցով կարող են գեներացնել թե տվյալ պահին մարդը ինչա արտասանում ինչա խոսում Ոստիկ այս ոլորտում շատ հայտնի է Google-ից ասած ալգորիթմները շատ մեծ ճշգրտությամբ աշխատում են։ Երրորդ տեսակի խնդիրները sound event detection։ Սա այս ներկայացման հետևյալը ունենք էլ ձայնագրություններ ու տարբեր բայերը պետք է ասել ձայնագրության մեջ ինչպիսի sound կա, այսինքն օրինակի համար շուշուն է աճում, չգիտեմ ինչ որ ատրճանակի ձայն է գալիս կամ կլավիատուրայի ձայն է գալիս, մարդ է խոսում եւ այլն։ Այս տեսակ խնդիրները էլ մեծ կիրառություն ունեն ու պետք է ընդամենը ասել ինչ որ տեղամասերի բաժնել աուդիո եւ ամեն տեղամասի համար նշել թե թիրախային sound-ներից որոնք են արկա։ Սա մասնավոր տեսակը կոչվում է voice activity detection։ Սա ընդհանրապես ասում է, թե ձայնագրության ամեն տեղամասում voice արկա է, թե ոչ։ Իսկ եթե մարդը խոսում է, վերադարձում է 1, եթե չի խոսում, վերադարձում է 0։ Սա sent։ Հետո կան text to speech test-ի խնդիրներ, այսինքն ունես ինչ-որ text եւ ունես ինչ-որ մարդու ձայնի բնութագրիչներ, ուզում ես տվյալ text-ը տվյալ մարդու ձայնով արտասանել, այսինքն ունենաս ձայնագրություն, որտեղ տվյալ ձայնով մարդը խոսում է այդ տեքստում եղած բառերը։ Այսպես, հետո կարող ընդհանուր, ուրեմն գեներացվող ալգորիթմներ լինի, այսինքն ունես ինչ-որ մարդկանց ձայներ, նոր տեսակի ձայների գեներացիայի խնդիր լինի։ Ոստիկ եկի գրեմ։ Ոսպես շարունակ։ Այսինքն սիգնալ պրոցեսինգի եւ մեքենայական ուսման ոլորտը, ինչպես տեսնում եք, շատ հարուստ ոլորտ է ու ինքը որում նոր-նոր է զարգանում ու մեծ թափով է զարգանում։ Այնպես որ այստեղ մեկ էլ մի շատ կարևոր բան, այս ոլորտի խնդիրները ունեն մեծ շուկա, մեծ պահանջարկ ունեն։ Ինչպես գիտեք, նաև ֆիզիկայի ֆակուլտետում արդեն նոր ծրագիր է բացվել, որը հնարավորություն է տալու ոչ միայն ֆիզիկա, այլ նաև մեքենական ուսուցման եւ դիջիտալ սիգնալ պրոցեսինգի ալգորիթմներ սովորել, ու ֆիզիկան եւ դիջիտալ սիգնալ պրոցեսինգը, ինչպես նաև մեքենական ուսուցման իրար հետ սերտ կապեր ունեն։ Այնպես որ ֆիզիկայի ֆակուլտետը մոտ ապագայում մեծ հնարավորություն է ունենալու այս ոլորտի ինդուստրիայի մեջ նոր կադրեր տալու։ Այսինքն կարծում եմ ես շատ մեծ հնարավորություն է մեջ ապագա ուսանողների համար։ Այդպես։ Հիմնականում այսքանն էր, եթե հարցեր ունեք, սիրով կլսեմ։ Ես մի քիչ շուտ մի հատ հարց եի տվել, այդ ֆուրիե տրանսֆորմերը, այսինքն սպեկտրները, որ ստանում ենք, այդ ինչ որ սխալ է, չէ՞, ներմուծում կոդի մեջ, արդեն մեջ, սպեկտրի մեջ, այդ ինչքան է ազդում մեր մոդելի վրա, թե սխալները այդքան էական չեն։ Մի բարքենք ես նորից երևի ասած ձեն լավ չլսեցի։ Որ խնդրեմ հարց կգրնեք։ Հա, որ հիմա, որ բան ենք անում, սպեկտրը ստանում ենք, այդ ձայնի ֆուրիե տրանսֆորմ ենք,
բանանում ենք, իր ֆուրի արտապատկերումը ստանում ենք, այդ ալգորիթմները ինչքան ճշգրիտ են աշխատում, թե դրա ինչ-որ սխալմունքներ չէ ունենք այդ արտապատկերումները ստանալուց, այդ դրանք մոդելի վրա ինչքան կազդեն, օրինակ, թե այդքան էական չի այդ ազդեցությունը։ Ֆուրի ձևափոխության սխալները դառնալու են floating point arithmetic-ը։ Ուրեմն եթե խոսքը միայն ձևափոխության մասին է, այսինքն մենք պատրաստի սիգնալը ունենք եւ ֆուրիե ձևափոխության կարող ենք ասել, ասել ճշգրտության կորուստ չունենք։ Դա ուղղակի համակարգչի մեջ եղած կոչվա floating point arithmetic-ը աննշան կորուստներ կան, որտեղ համակարգիչը գիտեք, որ բոլոր իրական թվերը չի կարա պահի, ինքը կարա օրինակ floating point տեսքով պահի։ Այդ տեսակ սխալանքը աննշան է սիգնալների հետ աշխատելու տեսանկյունից։ Կարևորը թե դու ինչպեսի դիսկրետիզացիա ես կատարում, այսինքն եթե ունես անընդհատ սիգնալ, իրանից ոնց ես դիսկրետ սիգնալ ստանում։ Եթե դեղ օրինակի համար sampling rate-ը շատ փոքր վերցրեցիր, այդ դեպքում կարաս մեծ ինֆորմացիա կորցնես։ Մասնավորապես 8000 Hz sampling rate-ի դեպքում դու ունենալու ես մինչև 4000 Hz հաճախություններ, բայց մարդու ձայնի մեջ կա շատ ավելի բարձր, մինչև 20000 Hz, ու մարդու ակնարկը լսում է մինչև 20000 Hz, հետևաբար դու շատ մեծ տեղամասի ինֆորմացիա կորցրեցիր, ու այդ կարա ակնհայտ լինի, այսինքն ակնհայտ լսելի լինի։ Կոնկրետ մեն ֆուրիե տրանսֆորմով պայմանավորված ճշգրտությունը այդքան էական չի։ Դա ինչ-որ էֆեկտ չի տալու լսողության վրա։ Շատ լավ, իսկ բացի սպեկտրոգրամից ինչ-որ ուրիշ այդ ֆիչերներ օգտագործվում է այդ համատությունները անելու համար ձեր բանում, հա, neural network-ում։ Տեսեք, մեր neuron-ային ցանցում հատուկ տեսակի ֆիչուրներ են օգտագործվում, ես կոնկրետ մանրամասն չեմ կարող պատմել թե ինչա, որտեղ դա ոնց որ կամպանիայի գաղտնիքներից է, ես չեմ կարող այդպես պայմ բացեմ, ես կարող եմ ընդհանուր ալգորիթմերի մասին ցես ներկայացնել, բայց մենակ սպեկտրոգրամներով չի, որ կարելի է աուդիո սիգնալները ներկայացնել։ Շատ դեպքեր, ինչ որ մեթոդներ կան, որոնք ուղղակի վերցնում են հենց waveform-ը, այսինքն amplitude ժամանակ ֆունկցիան այդ տեսքով ներկայացվում եւ դրա վրա է neuron-ային ցանցը սարքում։ Եթե ձեզ հետաքրքիր է, կարող եք մանգալ WaveNet կոչվող neuron-ային ցանցը, դա աշխատում է հենց միանգամից waveform-ի վրա։ Այսինքն ինքը վերցնում է ուղղակի այդ discrete sample-ները եւ դրանց վրա ձևափոխությունը կատարում։ Այսինքն հարցի պատասխանն է, որ միայն ֆուրիե ձևափոխությունը չի, էլի ինչ որ ձևափոխություններ կարելի օգտագործել, կամ կարելի օրինակ կոսինուս ձևափոխություն կատարել, ինչ որ ուրիշ տեսակ է։ Կամ կարելի է սովորական սպեկտրոգրամի փոխարեն լոգարիթմական սպեկտրոգրամ տալ։ Հիմնական ասենց ասած տարածված մեթոդները դրանք են։ Ամենամեծ տարածումը ունի ֆուրիե ձևափոխությունը։ Ընդհանրապես սիգնալ պրոցեսինգում շատ հզոր զենք են իրենց ներկայացնում ֆուրիե ձևափոխության մեթոդները։ Ունենք այն շնորհակալություն։ Ճիշտ ասած երկու հատ հարց է ուզում տալ, մեկ առաջինը սկզբի մաթեմի պարվելի Նայքուստի թեորեմի համար նշեցիք, որ երկու անգամ հաճախությունները, եթե մենք կոնկրետ այդ վերցված կետերի մեծացնենք, ինչ-որ ինտուիտիվ բացատրություն կա, ինչ ենք այդ երկու անգամ մեծացնում, որտեվ ինչ-որ ոնց որ ֆուրիե տրանսֆորմի մեջ էլ այլ այդ երևում, ծուր սիմետրիկ պատկեր այլում, ինչ-որ այդ կապը ինչ-որ ինտուիտիվ բացատրություն ունի։ Հա, ինտուիտիվ բացատրություն փորձեմ հենց հիմա ձեզ տալ։ Ինձ թվում է ամենապարզ մեթոդը հետևյալը կլինի։ Տեսեք, ամենապարզ օրինակը նայեմ, հա, տվյալ sampling rate-ի դեպքում ինչպես կարելի է ստանալ
ամենամեծ հաճախությամբ սիգնալի ինֆորմացիա, ամենա հնարավորինս ամենա բարձր հաճախությամբ սինուսոիդը ոչ կարելի է ստանալ։ Ենթադրենք ունենք ինչ-որ sampling rate, տեսեք։ Ամենա բարձր հաճախությունը, որ կարելի է իր մասին ինֆորմացիա ապահել, դա ինքը լինի, որ արագարակ տատանվի, չէ՞։ Օրինակ 1-ը, հետո -1, 1 -1, չէ՞։ Եթե բոլորը 1-եր լիներ, ասենք ունեմ ինչ-որ sinusoid, բայց ինքը ինքան արագ է տատանվում, որ իմ դիսկրետիզացիայի ընթացքում ինքը չի հասցնում արժեքը փոխի, բոլորը 1-եր է լինում, ապա ես կորցնում եմ իր մասին ինֆորմացիա, չէ՞, ակնհայտ է, որ ես չեմ կարող իր վերականգնել։ Բայց եթե լինի 1 -1, չէ՞, ասենք անընդհատ 1 -1, այսինքն -1-ը այն աստիճան սիգնալը ես նայեմ, այս դեպքում ես կարելի ասել ամենաբարձր տատանվող կոմպոնենտը կունենա, ու եկեք նայենք, հա, իր հաճախությունը ոնց է կապված sampling rate-ի հետ։ Դու կոնկրետ տեսեք, այսքան տեղամասում ինքը կատարեց 2 հատ տատանում, չէ՞։ Բայց ես քանի հատ sample versus-ի 2 անգամ շատ, չէ՞։ Այստեղից երևում է, որ sampling rate-ը պետք է քո maximal տատանումից 2 անգամ մեծ լինի։ Սա ի՞նչ։ Այսինքն ասել մի տատանումը գրանցելու համար 2 sample-ը պետք է մնա։ Եթե, որովհետև եթե օրինակ շատ ավելի բարձր տատանվել, ես իմ ենթադրենք այս ընթացքում ինքը հասցնել մի տատանում կատարել, այս մի sample-ից մյուս sample-ը տեղաշարժվելու ընթացքում, ես կունենա 2 հատ 1, չէ՞։ Կկորեր այդ ընթացքում տատանման ինֆորմացիա, չէ՞, ունենա տատանումը։ Բարձր։ Լավ, մերսի, ու մի հատ էլ երկրորդ հարցում ենք ճավելի տեխնիկական, այս ենթադրենք ստացանք այդ սպեկտրոգրամը, ու մեզ պետքա ոչ թե ինչ-որ մարդու ձայն ազատել, ինչ-որ մարդու ինչ-որ աղմուկից ազատել կամ ուրիշ այլ մարդկանց ձայնից ազատել, հենց այդ մարդկանց մարդու խոսակցության միջից տեքստը ազատել, այսինքն տեքստ նույն մարդը ինչ-որ կոնկրետ հաճախական բանով չէ խոսում, տիրույթով է խոսում, ու այդ մարդու խոսակցության բնույթը մենք կարանք ստանանք սպեկտրոգրամից։ Ինչ-որ միջավելի, որ կոնկրետ ասեմ, բարը կամ ինչ-որ տեքստը հաճախությունից, ամպլիտուդայից մեկ է ժամանակից վասի, ուրիշ property չունի, որ իրան առանձնացնենք, ու սպեկտրոգրամից կարանք էլ ստանանք։ Դե մենակ սպեկտրոգրամները օգտագործելով կան նեյրոնային ցանցեր, որ կարելի է տեքստը ստանալ։ Իսկ որպես future-ներ մենակ սպեկտրոգրամը տալով։ Կան ինչ-որ պարզ տեսակի future-ներ, նաև վերադառնամ նախորդ հարցերին, ուղղակի այդ պարզ տեսակի future-ները շատ դեպքերում կլասիկ ալգորիթմների համար օգտագործվում, ենթադրենք ձայնագրության տարբեր տեղամասերի էներգիաներ հաշվել, ամպլիտների քառակուսին կամ մոդուլները վերցնել կամ տեսնել էներգիան ոնց է փոխվում, էներգիայի ազդանշանը, այսինքն առաջին կարգի, երկրորդ կարգի։ Այդտեղ ինչ-որ պարզ բնութագրեր կան, բայց մենակ սպեկտրոգրամից կարելի է ստանալ մի հատ նեյրոնային ցանց, որը վերցնում է ինչ-որ տեղամասով սպեկտրոգրամ եւ տալիս է այդ տեղամասում եղած տեքստը։ Հարցը չէ՞, որ սպեկտրոգրամից տեքստ կարողանա ստանալ։ Հա, բայց ենթադրենք, այսինքն չի կարա տեքստ, նույն տեքստը լինի, բայց ոնց որ նույն պարամետրը, նկատում եմ նույն պարամետրը, բայց տարբեր տեքստեր։ Հա, ոնց որ պարամետրը, այսինքն հաճախականային կոպիտ ասած ոնց որ բանի մեջ այդ սպեկտրոգրամի մեջ իրանք նույն տեղը գրավեն, բայց տեքստերը տարբեր լինեն, այսինքն այդ ձևի բան հնարավոր է, թե չէ։ Դա փորձեք, եթե երկու տարբեր տեքստերով արտասանություն ունենաք, ամեն տարին ոնց որ համապատասխանի սպեկտրի մեջ ինչ-որ մի հատ պատկեր, տարերի տարբեր տարերի պատկերները իրարից տարբերվում են, այսինքն եթե տեքստերը տարբեր են, արդեն պատկերները տարբեր կլինեն։ Նմանությունը հետևյալն է, եթե օրինակ ատառով ունենք, երկու տարբեր մարդիկ նույն ատառն են ասում, մեկի հաճախականային նկարագրի մի ձև կարելի, մյուսը ուրիշ, այդտեղ ինչ-որ տարբերություններ կլինի, բայց ընդհանուր հատկությունները նման կլինեն, այսինքն հետո դու կունենաս հարմոնիկներ, որոնք իրարից ինչ-որ հեռավորությունով տանջված են, այսինքն այդտենց հատկանիշների հիման վրա նյուրոնացածը կարողանում է հասկանալ, որ այս օրինակ այդտեղ ատառն է արտասանվում։ Հա, լավ, բարձր։ Ատառն էլ իրարից տարբեր են, ապա տարբեր տեղամասերում ինքը կարող հասկանա, որ տարբեր տարրեր են։ Մեկ էլ
ինքը կարա ատարի տարբեր արտասանությունները միա դառնցի կլաս որպես հասկանա, այսինքն ճիշտ է, նույն ատարը տարբեր ձայներով տարբեր տեսք ունենան, տարբեր սպեկտրոգրամներ ունենան, բայց ներնե ցանցը իրենց ընդհանուր հատկանիշները կարա ստանա եւ արդյունքում ատարը վերադարձնի ինչպիսի ձայնով էլ որ արտասանի մոտ։ Լավ, մերսի շատ։ Մարդու անկարման տեսանկյունից նայենք, մարդը խոսակցության ժամանակ տարբեր արտասանությամբ ատարերը կարողանում է, չէ՞, իրարից տարանջատել։ Եթե մարդը կարողանում է տարանջատել, այդ խնդիրը կարողանում է լուծել, ուրեմն իմացեք հավանաբար մեխանիկական ուսուցման մեթոդներով էլ կլուծի։ Բարձր։ Լավ, վերա, մերսի շատ։ Ստեղ չաթում էլ հարցեր ունենք։ Ոմն Աշխան Արաքելյանը ասում է, որ իմ լսելով 8000 sampling rate-ով ավելի հստակ է լսում, ես վերաբերվում այն audio սիգնալին, ենթադրում եմ, որ պատճառը կարող է լինել այն, որ մեծ հաջողություն ունեին աղմուկները, որոնք փաստորեն զտվեցին։ Նկատանեք ինչ որ ձև։ Այդտեղ ես երկու անգամ play արեցի, առաջին անգամ 8-ը անհաջող էր play եղել, երկրորդ անգամ տարբերություն լսվեց։ Ուզում եք մի հատ նորից կդնեմ, կլսեք։ Իբարքեմ նորից դնեմ, հա։ Ուրեմն հիմա play-եմ անում 8 kHz հաջողությամբ տարբերակը, լսեք։ Thank you for calling Star Star Mezzo. Your law firm can generate higher call volume, higher close rates, and better immediate interaction with potential clients. Thank you for calling Star Star Mezzo. Your law firm can generate higher call volume, higher call... This is sick, Darberton. Ահա կնայած զգացում եմ, որ 8000 sampling rate-ով մի քիչ շումը ավելի շատ էր, այսինքն քանի որ sample-ը քիչ ենք վերցնում, շումը մի քիչ ավելի շատ կլինի, մարդու ձայնը հստակ չի լինի։ Հաջորդ հարցը շանտն է տալիս, եթե ինչ-որ մարդու մեկ այլ ձայն համարվում է աղմուկ, ապա ալգորիթմը կարող է ձայնը ընկալել որպես աղմուկ։ Ես ճիշտ ասած հարցը ինքս լավ չհասկացա։ Եթե ես ճիշտ հասկացա, խոսքը հետեւյալի մասին է, օրինակ S տառը առանձին, որ մարդը S ասի, դա կարող նման լինի ինչ որ աղմուկի ու հարցերն այդ դեպքում ո՞նց է տարանջատում մարդու ձայն աղմուկից։ Իրականում կան եզրային քեյսեր, եզրային օրինակներ, որ նույնիսկ մարդը որ լսի, կարող չհասկանա որտեղ ուրիշ ինչ որ մարդու խոսակցությունն է, կարող չտարբերի աղմուկը մարդու խոսակցությունից։ Այդ դեպքում բնական է, որ անկախատեսելի կլինի աշխատանքը, բայց հիմնականում երբ որ դու նայում ես ավելի մեծ կոնտեքստով ձայնագրություն, այսինքն երբ որ մարդը ս տառը ասում ու իր այդ մեկտեղ ուրիշ տառ է, այդ դեպքում արդեն այդ ս տառի կողքին եղած ինֆորմացիան մեզ հուշում է, որ մենք գործ ունենք ոչ թե աղմուկի, այլ կոնկրետ ս տառի հետ։ Եթե հարցը հետ է, ապա պատասխանը դա է, որ կարելի է մեծ կոնտեքստով ինֆորմացիան տալու միջոցով հասկանալ, որ այդտեղ կոնկրետ մարդու ձայնը ոչ թե աղմուկ։ Լավ, ուրիշ հարցեր ունեք, ասում ենք հարցեր։ Այստեղ ինչ որ գրածա տեքստ չի, այլ սփիչ, ինչին ասա վերաբերվում։ Երևի այն տերմիններին, որ ներկայացնում եք, RE տեքստ չի կոչվում, այլ սփիչ։ Automatic speech recognition, նաև text to speech են ասում։ Speech to text կներեք։ Speech to text կամ automatic speech recognition։ Կարճ է ես առ։ Հայկա Թարխանյան հարց ունի, խնդրեմ Հայկ։ Չէ, շատ ռոբոտացված ձայն եմ լսում։ Կարաս հարցը գրես չաթում։ Սենց մի հարց տամ, ուրեմն ալգորիթմի որակը ինչ որ ձևով կախված է միկրոֆոնի որակից, այսինքն մոտոցիկլիստ այդ հարցն ամելի։ Այսինքն եթե միկրոֆոնը ձայնը լավ չի ձայնագրում, այսինքն ինչ որ ցաներ ամփոփում տալու է, որակը շատ կախված է։ Նու խոսքը որ ալգորիթմի մասին է, եթե noise cancellation-ի, crisp noise cancellation-ը օրինակ։
Crispy noise cancellation-ը այո, կարող կախված լինի, եթե շատ վատ միկրոֆոնով ձայնագրվի, այդտեղ ցանցի համար ավելի դժվար է լինելու աշխատելը, բայց մենք փորձենք նաեւ դիզայնանել մեր ալգորիթմը, որ ինչքան էլ դեգրադացված լինի input-ը, մեկը կարողանանք ձայնը ավելի տարբերել։ Այդտեղ, բայց եթե դրան ուշադրություն չդարձնես, այդ կարա շատ-շատ վատացնի ալգորիթմի աշխատանքը։ Իսկ փորձել եք CRISPR ալգորիթմերում բացի ուրեմն noise cancellation-ից համել ավելացնել գաներ, այսինքն որ օրինակ ձայնը կտրտի, այդ ձայնը ինքը ավտոմատ լրացնի։ Չէ, գաներ չենք փորձել։ Բայց փորձել ենք լրացնող ուրիշ ալգորիթմներ, կոչվում է packet loss concealment, որը իմաստը հետևյալն է, օրինակ ինտերնետով, եթե կապը վատը եղավ, ձայնի մեջից ինչ-որ կտորներ կորելու են, չէ՞։ Մենք փորձել ենք կորած կտորները վերականգնել։ Բայց իրականում այդտենց խնդիրներ քիչ է լինում, որովհետև տեսեք, եթե նույնիսկ packet-ներ ա կորում ձայնի մեջ, հիմա շատ հայտի ալգորիթմներ կան, որոնք փորձում են հնարավորինս ճշգրիտ լրացնել այդ կորած packet-ները։ Ու դրանք ոնց որ ստանդարտ են ու ինտեգրված են կոմունիկացիոն համակարգիչների մեջ։ Օրինակ Zoom-ը ունի իր packet loss cancellation-ի ալգորիթմը, այնտեղ կոդեկներ ա կոչվում, Opus-ի կոդեկ ա կոչվում, որի մեջ դրված ա այդտենց ալգորիթմը, այսինքն այլ կարիք չի լինում, որ դու առանձին քո packet cancellation-ի ալգորիթմ ունենաս։ Ստանդարտը դա կտեղը անում է։ Դա նույնպես machine learning-ի ալգորիթմը, ուղղակի ինքը ոնց որ այդքան էլ generative algorithm չի, որոշակի տեսքի data-ն է վերադարձնում, այսինքն տեսնում է, որ ձայնը ենթադրենք եղել այս պահին, մյուս պահին ու միջանկյալ պահում կորած ձայնը կարողանում է արևան պահերի միջոցով վերականգնել։ Հասկացա։ Հայկ, միկրոֆոնը դուց լավ։ Երևիչապես գնամ։ Հարցը թող դուի, հա՞, Երևի, հարմարա հարցը դուք, հա՞։ Հա, այստեղ Հայկը գրել է հարցը, հա, կարամ բարձրացնեմ, ուրեմն տեմեք բանին, եթե ստացել ենք սպեկտրոգրամը ու պետք է բաշխենք աղմուկի ու ձայնի ալիքների, այդ բանին ինչ-որ ձև հաշվի առնում է, օրինակ նախկին 50 միլիվարկյանով ստացած սպեկտրոգրամը, որպեսզի ալգորիթմը որոշ կոնտեքստ ունենա։ Դա տեսեք, այսպես թե այնպես ալգորիթմը պիտի աշխատի ինչ-որ կոնտեքստով։ Սենց թենց դու պետք է կոնտեքստ ունենաք, որովհետև եթե ու հետևյալն է հարցը, ինչքան կոնտեքստը մեծացնենք, կա ու տարբեր ձևերով կարող դա մեծացնել, կարող ռեկուրսիվ առնչությամբ մեծացնենք, կարող հենց սպեկտրոգրամները շատ տակ, ինչքան դու այդպես ինֆորմացիա օգտագործես, այդքան ավելի ճշգրիտ կլինի քո ալգորիթմը։ Հիմա մի տարբերակը այնա, որ ամեն պահի համար օգտագործող սպեկտրոգրամների մասին ինֆորմացիա փոխանցես, չէ՞, այսինքն մի քանի պահ ինչ-որ սպեկտրոգրամներ ես տվել, նախորդ պահերինը հաշվի առնես, մյուսն էլ այնա, որ ուղղակի ամեն պահի համար այդ նախորդ պահերի չափով, այսինքն այդքան ավելի մեծ սպեկտրոգրամ միանգամից տաս, որի մեջ համ տվյալ պահի ինֆորմացիա կա, համ նախորդ պահի ինֆորմացիա կա, ու էլ կարիք չլինի առանձին այդ ինֆորմացիաները տալ։ Հիմա ալգորիթմը ամբողջ ինտերվալի վրա, լավ, ուղղակի եթե հարց Հայկ Թարխայանի հարցին եթե պատասխանեցի, եթե ուրիշ հարց չկա, անցնենք առաջ։ Կոնկրետ խոսքս Հայկ Թարխայանի մասին է։ Մարսի շատ է։ Անցնենք առաջ։ Հա, Մինասի հարցը Մինաս Աբրամյանն է տալիս, եթե CRISPR մուտքին ստանա երկու մարդկային ձայն պլյուս աղմուկ, որ ձայնը նա բաց կթողնի։ Շատ լավ հարց է։ Հիմա տեսեք, մեր CRISPR ալգորիթմը երկու ռեժիմ ունի աշխատանքային, ոչ մի outbound եւ inbound։ Outbound ռեժիմը դա այն է, երբ որ քեզնից դեպի քո զրուցակից գնացող ձայնագրությունն է մակրվում, այսինքն քո միկրոֆոնը ինչ որ ստանում է, դա է պրոցեսորը։ Դա outbound-ը, inbound-ը լինա, որ քո դինամիկից դուրս եկած սիգնալն է պրոցեսորում, այսինքն ինչ որ գալիս հասնում է քո դինամիկի մոտ, որ դու պետք է լսես, դա է ալգորիթմը փորձում մակրել։ Այսինքն քեզնից դեպի զրուցակից եւ զրուցակիցից դեպի քեզ ձայն սիգնալների պրոցեսինգ։ Հիմա տեսեք, outbound ռեժիմում սենց է վիճակը, եթե
մի քանի հոգի են խոսում, ալգորիթմը փորձելու է ամենաբարձր խոսացողի ձայնը պահել։ Մյուսներին համարելու է դիստրակտոր ու փորձել է ջնջել։ Իսկ եթե հերթականությամբ են խոսում, բոլորի ձայները պահելու են։ Inbound ռեժիմում, երբ որ օրինակ մենք հիմա բոլորս միասին կա մի քանի հոգով խոսանք միաժամանակ, ու ես պետք է բոլորի ձայները լսեմ։ Այդ դեպքում ես իրավունք չունեմ ինչ որ մեկի ձայնը պահեմ, մյուսների ձայները ջնջեմ։ Դա կոչվում է multi voice ռեժիմ, այսինքն իմ ալգորիթմը inbound դեպքում փորձել է բոլոր ձայները մարդկանց պահել ու մնացած աղմուկները ջնջել, որպեսզի ոչ մի ինֆորմացիա իմ կողմից չկորի։ Ես որպես լսող չկորցնեմ մյուսների խոսակցությունները։ Շատ լավ, մերսի շատ։ Հաջորդ հարցը Ռուբենն է տալիս, ալգորիթմը ամբողջ ինտերվալի վրա չի աշխատում։ Ամբողջ ինտերվալը ասված է, ստեղ մի քիչ անհասկանալի է ինչն է, անորոշ է թե ինչ նշանակում։ Ալգորիթմը աշխատում է իրական ժամանակում, այսինքն գալիս են ինչ-որ աուդիոյի կտորներ, կոչվում է պակետներ, ընդհանրապես աուդիո կոմունիկացիոն համակարգերը այդ սկզբունքով են աշխատում։ Պակետները ձայնը տրանսվում է պակետների, սիգնալը պակետներ է տրանսվում, ու այդ պակետները հերթականությամբ փոխանցվում են, ասում են IP-ով, այսինքն ինտերնետով։ Ու ալգորիթմը ստանում է այդ պակետները, ու պետք է արագ-արագ պակետները օգտագործելով ինչ որ ներկա պայից ոչ անցյալ եղած ձայնագրության կտորի համար, այսինքն կտորը վերականգնում է, այդ կտորի համար կարողանա պրոցեսինգ ապահովել ու տվյալ պայն եղած պակետը մաքրված ուղարկել առաջ։ Կա ալգորիթմ, որը մենք ունենք ալգորիթմ, որը աշխատում է օֆլայն մոդով, այսինքն ամբողջական ձայնագրություն է տալիս այդ ալգորիթմին, եւ ինքը ձայնագրությունը սկզբից մինչև վերջ անալիզ անելով կարողանում է ամեն պայի համար արդեն մաքրել աուդիո եւ միանգամից ամբողջական մաքրված տարբերակը որպես output տալ։ Իսկ դրանք տարբեր բնույթի ալգորիթմներ են։ Այն ինչ որ կա գրիսում, դա կոչվում է real time noise cancellation կամ speech enhancement, իսկ ինչ որ ամբողջական աուդիոյի վրա աշխատում, դա offline ալգորիթմը կոչվում։ Միշտ ունենք։ Մենք սպասում ենք հարցերին։ Կարող եք ձեր ձեռքերը բարձրացնել, եթե հարցում եք, ես կնկատեմ։ Ահա, ես ասեմ մի հարց տամ, քանի դեռ ուրիշները չեն տալիս, թող մտածեն հարց։ Ուրեմն ասացիք, որ CRISPR-ը ամենաբարձր խոսացողի ձենն է բաց թողում, իսկ ինչ որ ձեր ինչ որ տեխնիկա կա, որ մենք ընտրենք ոչ CRISPR-ում, այլ ընդհանրապես ուրիշ ալգորիթմերում, մենք ընտրենք ում ձայնը բաց թողնի, այսինքն մարդկանց ձայները տարանջատելու խնդիրը ոնց կարող ենք լուծենք իրարից։ Դե հիմա տեսեք, այդ խնդիրը կոչվում է cocktail party problem, այսինքն երբ որ մի քանի հոգի են խոսում, դու կարողա ցանկանաս իրենց առանձնացնել իրենց, այսինքն ամեն խոսացողի ձայնագրությունը առանձին ունենաս, այդ մի քիչ ուրիշ տեսակի խնդիր է, ու որպեսզի դու կարողանաս իրենց տարանջատել մարդկանց ձայները, պետք է ինչ-որ օգնող հատկություն, հատկանիշներ ունենաս։ Օրինակ Google-ը մի հատ շատ հետաքրքիր ալգորիթմ ունի, մի 2 տարի կլինի արդեն ինչ կստեղծել այդ ալգորիթմը, նայում է վիդեոյի տեսքով, այսինքն երկու հոգի միաժամանակ խոսում են ու դու տեսնում ես իրենց վիդեոն, դու կարաս մկնիկով սեղմես այդ մարդու վրա, ում ձենը որ ուզում ես մնա, արդյունքում ինքը մենակ այդ մարդու ձենն է թողելու, մյուսը դե ջնջելու է, ասած ինչ որ հետաքրքիր ալգորիթմ կա։ Բայց դա արդեն կոնկրետ մի քանի մարդկանց ձայները իրարից տարանջատելու խնդիրն է, սկզբունքային տարբերվում է, էլի վեր խնդրից։ Բայց ես Google-ի օրինակը, որ վիդեոյում անում է, այսինքն այնտենց ինտերակտիվ է, ինքը ձայնի վրա է աշխատում, թե նշանակումների շարժումով։ Դա վերցնում է համ ձայնի ֆիչերները, համ էլ պատկերին։ Իսկ համ տվյալ բայն նկարն է վերցնում, համ էլ աուդիո սիգնալը։ Շատ ամնաստի շատ։ Ուրիշ հարցեր, ոնց որ թե չունենք։ Եթե չունենք հարցեր, կարող ենք արդեն ավարտենք։ Ուրիշ հարցեր չունենք։ Շնորհակալություն շատ պարոն Սարգսյան, մեն շատ շատ օգտակար էր ու համաձայն բոլորին շատ հետաքրքիր էր։
հուսով եմ, որ ապագայում էլ այս թեմայով ուրիշ հանդիպումներ կունենանք ու նորից հետաքրքիր բաներ կքննարկենք։ Շատ մերսի։ Ձեմ ուրախ կլինեմ նորից հանդիպելու ու փորձելու ձեզ նոր գիտելիքներ տալու։ Այսօրվա սեմինարը կարելի ասել introduction տեսակի սեմինար էր։ Հետագայում արդի դեպքում կարող ենք ավելի մանրամասն ալգորիթմերի դիտարկումներ կատարել։ Շատ լավ։ Այդ կփորձենք արդեն ընթացքում ժամանակ պայմանավորենք ու պարտադիր պետք է անենք ավելի մանրամասը։ Այդպես։ Շատ լավ։ Մերսի շատ, հաջողություն բոլորին, շնորհակալություն, որ մեր եք եկել։